ինչպես նշեցի իր հաջորդ փուլը կոչվում է խմած կոմպլիմենտներ։ Ես չեմ։ Ոին սիրուն եք տղաներ։ Ժորժ ջան, հիմա խաղում ենք խմած կոմպլիմենտներ։ Լավ ջան, արդեն երկրորդ փուլն է։ Օքեյ։ Ահա, հիմա բացատրեմ խաղի կանոնները։ Դուք մի բառով ասում եք կոմպլիմենտներ իրար։ Եթե տվյալ վերջի տառով շարունակում եք վերջի տառով։ Եթե վերջի տառով կոմպլիմենտ չկա, մի հատ խմում եք։ Չկա, չկա բիտա։ Չէ։ Մի հատ օգնություն եք խնդրում մեր կոկտեյլից, մի հատ խմում եք ու վերադառնում եք նախկին նախորդ տարին։ Նախորդ տարին։ Այս բառը նախորդ տարին։ Բայց եթե մեկը իմ ասածներին ասես այդ կոմպլիմենտ չի։ Ով կարա բայց։ Ով կարա։ Դե վсё, ասա։ Հիշի որ այդ ամեն ինչը ինձ ուղված։ Վերցրեք կոկտեյլները, կոկտեյլներն է կոկտեյլները կարողա գիտեք։ Ամորտիզացիա, լուբի։ Սիրոս սպանակ։ Հիմա որպես ջենտլմեն առաջի կոմպլիմենտը դու խոզի, հա, չեմ կարող։ Մի բառով պետք է ասվի։ Հա, մի բառով։ Ես որ ասենք դու ես դու ես, դա քֆուրա։ Չէ։ Դե եթե դու չես։ Համար ջան, դու հրաշք ես։ Հրաշք։ Հրաշք։ Քյո, քյո։ Մի բառով։ Ինձ ասա քարա։ Քուշ։ Ուֆ, քուշ։ Շը։ Շը։ Շիֆատրիպ։ Չտո։ Շիֆատրիպ։ Փայա վերջը թեփ։ Թխրուն։ Նա։ Նա։ Նավասարդ։ Լյով կոմպլիմենտ։ Նավասարդ դ, վերջում դ ա։ Դ։ Ինձ ասա դդում, դավա։ Դիվան։ Ինչա նայա էլ։ Նա։ Սխալ արաբերություն։ Սխալ ենք հասկացա։ Նորմալ է, նավակ։ Նավակս։ Նավակս։ Հա։ Սրիկա։ Օ։ Ա։ Ավատար։ Ջե։ Ահա։ Ռաբունի, ոնց գցում բանում է։ Կարա ասել Ռաֆի։ Ռոպե։ Հա։ Ու։ Ռաբունի ի։ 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 Չէ, ես դեպքում մունացավ չասեմ։ Ի։ Ի։ Դ դ դ Մի ռոպե, խաղի կանոնների խաղ։ Հա, լավ, խմում եմ։ Հա, շտորավ դրեք։ 1-0 Kutlovi. Ահա, մնաց մի մի ռոպե։ Այդ կոմպլիմենտ, մի ռոպե կոմպլիմենտ չի ռոպե։ Յանի միչե վեդի չափում էին կոմպլիմենտ։ Ապե ամեն, լսի ամեն ինչ ռոպեի մեջ է։ Լավ ջան, սա մի ռոպե անգել, եթե սերա, մի ձեր, ձերը թողել։ Կամա ձերը չբռնես։ Կներեք։ Արի սեղլ։ Կներեք։ Հա, ասա։ Ներողություն։ Չէ, խփի ձեռներից։ Ներողություն։ Բայ հոպար, նա։ Չէ, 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 հոպար, հոպար։ Ինչ է, ռոպե, ես եմ խմում, դավա, հա։ Ռոպե։ Հա։ Եյով, ելակ։ Կը։ Չէ, դու ասա ելակի։ Հա, ելակ։ Ելակ։ Կը։ Կույս։ Մո։ Մի ռոպե։ Այս հիմա մի ռոպե, տեխնիկական սխալա։ Տեխնիկական չի դա կյանքի։ Համաձայն եք, որ կույսը լինի կոմպլիմենտ։ Հա, մակրության նշան շատ է։ Ես մի ռոպե, այսօր մենք այդ ամեն ինչը կորցել ենք։ Մի ժամանակ կույսը դա գիտես ինչ էր։ Այս ռադար եք։ Ես նույն բանն եք դնում մեր դեմարա, կարո՞ղ եք լակոտ, մի հատ նորմալ բլուդ բերեք։ Ուրիշ է էսի։ Էս բլուդ է, էս վեր բլուդ է։ Ասում լավ, կույսից ենք խոսում։ Չէ, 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 խնդրեմ կույսից, խնդրեմ կույսը դա մի բան է, որ ես ազգը կորցրել եմ։ Ովշում կույս։ Ս։ Ս։ Սիրամարգ։ Գ։ Հա, գ։ Գ։ Շակ։ Գուշակ։ Հա, դու գուշակ։ Կ։ Կակադու։ Կակադու։ Ու թակադա։ Ու ժեղս։ Սայա։ Հա։ Սևիլյան Սապրիչ։ Չէ։ Մի բառ։ Մի ռոպե։ Մի բառ, Սևիլյան։ Սևիլյան։ Մի ռոպե, մի ռոպե։ Երկու բառ եք օգտագործել, մի հատ խմեք խնդրում եմ։ Սապրիչի վրա եք վրեց։ Չէ, երկու բառ։ Սևիլյան։ Հա, հայա։ Ապե, բայց հայա, չէ։ Սևիլյան Սապրիչը այդ ազգանուն հայրանուն, հա։ Մի ռոպե, Սապրիչի ասի։ Այ, հիմա ինչ ուզում եք ասել։ Պանտանյան Պանցիչ։ Ես ես ամեն ինչ չգիտեմ, ոնց եմ մոռանալ։ Կան գնա այս երկրից։ Պատմեք երեխաներին։ Դարձի վերջի գաղտականը։ Ես լավ եք ասա։ Կան գնա այս երկրից, խնդրում եմ, գուս կոտեղը։ Ժուսնե կան։ Էսի կոտեղը չի կան։ Կոմպլիմենտներ անում ենք 4 տարանոց բառով։ Նիֆիգա շիբե։ Նիֆիգա շիբե։ Լուիս։ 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 Սուս։ 4 տար։ Կապչուն, ես 3-ով եմ ասում։ Լավ։ 4-ը չանցնես։ Գնացիկ, հա։ Սուս, սա։ Կարելի գնացել է ինչ կա։ Նորմալ ամեն ինչ ցավը։ Չէ, չէ, լավ եկա։ Հա, սուս։ Սուս։ Սուս, բա 4-4։ Սուս, սուս երկու սեյով։ Սիտ, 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 հա։ Այո, տատրակ։ 4-ը մեր ժամանակ 4-ը։ Կը Կորյուն։ Կորյուն։
Նուր։ Նուր։ Ուզում հասկանամ մենք խաղականները իմ համար, հա։ Չէ, իրա համար։ Չէ, գիմը նուր, ն, ուր։ Ն, ու, ուր, հա։ Չէ։ Կորյունն էլ։ Միրոպե, եթե դու կարաս երկու տա, մինչև 4-ը չանցնի, կարաս 2-ս 3-ը 1-ով էլ անես։ Լավ։ Հա։ Իհարկե։ Լավ, լավ։ Կանոնները մենք ենք գնում։ Որն է վերջը, նուր, ռ։ Հա։ Ռ, ռադիո ասա։ Հետո 3 տարի։ Ռազմիկ։ Հիմա փոխում է 3 տարի, մաքսիմում։ 3 տարով։ Մաքսիմում։ Բայց եթե քփուր դառավ ինձ անի։ Չէ, չէ, չէ։ Քանի տարա։ 3։ Ուրեմն դե մի լսեք։ Լավ, եկեք ես խաղը թարգենք, օրինակ անմաս փուլը։ Կրվեց։ Ես ձեզ վաղը կուղարկեմ նորմալ փուլ։ Ինչ փուլ։ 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 Լավ, արեք երրորդ էտապին անցնենք։ Իհարկե, իհարկե։ Միվական հաղթեց Տոման, քանի որ հանձնվեց լովը կոմպլիմենտներում Տոման, Տոման։ Ապա այն տղամարդը, որը Տոմային չի հանձնվել, դա տղա չի։ Okay։ Հիմա հիշենք, այն տղամարդը, որ Տոման չի հանձնել, տղամարդ չի։ Ուրեմն դա աֆորիզմա դառնալու վաղվան է։ Գրում եք հիմա մոտ։ Ու դառնալու է սլոգան։ Սլոգան, այն տղամարդը, որը չի հանձնվել Տոմային, տղամարդ չի։ Չի։ Շո, Տոմ ջան, կենացը տարը։ Այսի լույսից հետո հիշեք, որ այս 3 տղամարդիկ խմած են։ Հաղորդման այս թողարկումը դիտեք Shunt Digital TV հավելվածի ketchup-ով։ Իսկ Հայաստանում հաղորդումները դիտեք MTS TV հավելվածով VivaCell MTS-ի Viva XY սակագնային պլանների շրջանակում մինչև դեկտեմբերի 31-ը ներառյալ առանց փաթեթի մեգաբայթերը սպառելու։ Բացառությամբ Viva 1500 սակագնային պլանի